Մի պահ կար, որ թանկացավ հավգիթը, հետո էլի մի քիչ էժանացավ, այդ հաստատա։ Ամանորի տոնական առևտրին ընդառաջ հատկապես հավկիթի գներին ուշադիր հետևում են տանտիրուհիները, այս տարի հավկիթի պակաս չեն զգա, դեռ ավելին թրշնաբույսները պայմանավորվել են 9 դրամով նվազեցնել գինը։ Նախորդ տարի նույն ժամանակահատվածում բաց թողման գները շուկայական 52-ից 53 դրամ էր։ Այս տարի մենք արտադրողների հետ պայմանավորվածություն ունենք, եկել ենք ընդհանուր հայտարարի, որ բաց թողման գները նվազեցվելու է եւ բացաթողնում արդեն 42-ից 43 դրամ։ Խանութի գինն էլ վրադիր, միջին չափսի հավկիթը դեկտեմբերի 1-ից վաճառվում է 50 դրամով։ Արդեն 2 տարի է Հայաստան վաճառքի համար հավկիթ չի ներկրվում։ Ամբողջ խմբականակն արտադրվում է տեղում։ Ներքին շուկայի պահանջարկը միանշանակ կբավարարենք ու հավկիթի պակաս էլ չի լինի, վստահեցնում է թրշնաբույսների միության նախագահը։ Որեկան մենք արտադրում ենք եւ սպառողական շուկա են բաստողում 1.250.000 հատ ձու։ Սա միջին չափի ձուն է։ Ինչ արժե։ Վաճառում են 50 դրամով։ Հայաստան ներկրվել ու ներկրվում է միայն ինկուբացիոն ձու, բացառապես արտադրության համար։ 2018-ի սկզբին վաճառքի համար չնչին քանակ ներկրել են, դրանից հետո սննդի անվտանգության տեսչական մարմին ոչ մի ներկրող թույլտվություն ստանալու համար չի դիմել։ 18 թվականի շատ քիչ քանակությամբ 30,000 հատ ձու է ներկրվել, համեմատության համար, որպեսզի հասկանաք, թե ինչքան քիչ է այդ քանակությունը, ասա, որ 2017 թվականին ներկրվել է գրեթե 9 միլիոն, նույնիսկ 9 միլիոնից էլ մի քիչ ավել ձու։ Իսկ այս տարի 2019 թվականին որևէ 1 հատ նույնիսկ ձու վաճառքի նպատակով չի ներկրվել։ Երկրում ոչ միայն հավկիթի գերարտադրություն կա, նաև ավելացել է հավի մսի արտադրությունը։ Ըստ թրշնաբույսների միության նախագահի, 18 արտադրողները թրշնաֆաբրիկաներում տեխնոլոգիական փոփոխություններ են արել։ Առաջին անգամ Հայաստանում թրշնի գլխաքանակի անկում չի եղել, բացի այդ, կերն էլ չթանկացավ։ Վահե Կոստանդյան, Էդգար Դավթյան, Լուրեր։